մեր օրներգը պետքա փոխել։ Եւ կարծում եմ դա պետքա փոխել շատ արագ։ Եկեք նորը գրենք։ Եկեք Արամ Խաչատրյանի օրներգը։ Կգրես նորը, որ նման առաջարկ։ Ես կարծում եմ Արամ Խաչատրյանի օրներգը արդեն գրված է ու գրել է հենց Արամ Խաչատրյանը, ու Արամ Խաչատրյանը համաշխարհային դեմք լինելով, ունենալով գրված օրներգ, մենք էլ Արամ Խաչատրյան ունենք։ Ինչի այդ օրներգը չվերցնենք։ Տարարարամ, տիրարարամ, շատ խեղճու կրակ է հնչում։ Եւ այդ օրներգը հպարտություն չի բերում, որ վեկանաս կանգնես, էլի։ Չի ոգևորում։ Չի ոգևորում։ Եւ վերջապես մեր օրներգների մեջ սա երբևէ որևէ մեկի բերանից չեք լսել, ես հիմա կասեմ առաջին անգամ, եւ Արամ Խաչատրյանի օրներգի սկիզբը եւ մեր այսօրվա օրներգի սկիզբը պետք է ինչ-որ մի հատ ֆանֆար դրվի, որը կհաստատի տոնայնությունը, երաժշտության տոնայնությունը, վերջապես պիտի երգենք, չէ՞։ Մենք այդ տոնայնությունը չունենք։ Բանով է սկսում, փոքր թմբուկով է սկսում, դրոբով։ Բրrr, մեր հայրենիք։ Եվ նույնն էլ Արամ Խաչատրյանի օրներգը, սա էլ է պետք շտկել։